Բարև ձեզ հարգելի հետևորդներ, Free News AM-ի եթերում մենք շարունակում ենք մեր աշխատանքը, այսօր հյուրընկալել ենք Քաղաքական Հանրապետության նախաձեռնության անդամ, քաղաքական վերլուծաբան Ռուբեն Մեհրաբյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մեհրաբյան, համադրական դատանի ճգնաժամի հանգուցալուծումը տեղի ունեցավ օրերս ազգային ժողովում եւ դրա հետ կապված կան տարբեր մեկնաբանություններ։ Նախկին իշխանությունների հետ կապված ուժերը մեկնաբանում են, որ տեղի ունեցել անօրինական գործընթաց, իսկ կան վերլուծաբաններ, ովքեր գտնում են, որ այս գործընթացը ընդհակառակը ուշացած էր եւ իշխանությունները դատական համակարգի ընդհանուր բարեփոխումների ենթատեքստում առաջեշտաբար պետք է համադրական դատանի հարցը ավելի շուտ լուծած լինեն։ Ինչ եք դուք կարծում։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Բարի երթ ձեր հաղորդաշարին։ Շնորհակալություն։ Նախ որ սահմանադրական ճգնաժամը հանգուցալուծվեց, ես դա այդպես չէի ասի, ավելի ճիշտ հանգուցալուծման սկիզբը դրվեց։ Հանգուցալուծումը վերջնականորեն կլինի այն ժամանակ, երբ մենք կունենանք նոր սահմանադրություն, որը բոլոր անհրաժեշտ կարգավորումները կսահմանի ըստ այդմ եւ կբացի բոլոր հնարավորությունները մեր սահմանադրական դատարանը, որպեսզի իր բոլոր ուրեմն նախատեսված ֆունկցիաները կարողանա կատարել։ Բայց այնուամենայնիվ սա չափազանց կարևոր քայլ էր, որ արվեց, ուշացած քայլ, ինչ որտեղ նաեւ կիսատ քայլ, կիսատ նաև օբյեկտիվ պատճառներով, որովհետև եթե գործերն ընթանային սովորական ռեժիմով, ապա մենք արդեն ապրիլի 5-ից հետո կունենայինք միանգամայն նոր կազմով սահմանադրական դատարան, ընդ որում այդ որոշումը ամրագրված հանրաքվեի, այսպես ասենք, մի այոյի, մի ջախջախիչ մեծամասնությամբ ուղղակի անվիճելի եւ անբեկանալի կլիներ։ Սակայն համավարակը իր, այսպես ասենք, սրբագերումները մտցրեց այս ամեն ինչում, հետեւապես ներկայիս իրավիճակը թելադրեց այն լուծումը, որը թելադրեց, հա, ունենք այն, ինչ ունենք, այս կիսատ որոշումներ, որ մենք այս պահին գոնե պետք է բավարարվենք դրանով, սա ճանապարհ է բացում սահմանադրական դատարանի ըստ այդմ, հա, ճգնաժամի հանգուցալուծման այս ճանապարհի բացման, այս ուղեփակոցների հեռացմանը, հա, ճանապարհից։ Բայց սա դեռ միայն առաջին քայլն է, հիմնական պայքարը դեռ առջևում է։ Պաստորեն, դուք կողմնակից էիք հանրաքվեի միջոցով։ Ոստի կողմնակից, հա, իհարկե, որովհետև դա ամենածանրակշիռ մանդատն է, հա, այս որոշումը, որը կարող էր տեսականորեն ունենալ։ Սակայն մենք ձեր հարցում էլ կար, թե ով ինչ է ասում, ինչ է մտածում, ինձ բացարձակապես հետաքրքիր չէ ով ինչ է ասում, ինչ է մտածում, որովհետև ինչ էլ ասեն, ինչ էլ չասեն, այս որոշումն ուղղակի այլընտրանք չունի։ Մենք չենք կարող ունենալ սահմանադրական դատարան, որը շարունակի գործել ընդդեմ պետության եւ հասարակության։ Բարձ, այդ դեպքում դուք ինչպես եք գնահատում Բարգավաճ Հայաստան եւ Լուսավոր Հայաստան կուսակցությունների բոյկոտին այս հարցի քննարկմանը։ Դա ընդամենը իրենց խնդիրն է, ինչն են բոյկոտում, ինչը չեն բոյկոտում, սա ուղղակի ի գիտություն հասարակության, թե ընդհանրապես նրանք ինչով են զբաղված, նրանք ինչ մանդատով էին եկել խորհրդարան եւ հիմա նրանք ինչ են անում այդ իմաստով։ Հետևաբար, բայց նրանց բոյկոտն էլ, ոչ բոյկոտն էլ, չգիտեմ, մնացած քայլերն էլ որևէ ազդեցություն չունեն այս ընթացքի վրա եւ չեն կարող ունենալ, ինչպես նաեւ չեն կարող ազդել, ասենք, երկնքում աստղերի դասավորության վրա։ Ընդհանրեն հաշվի առնենք մի փաստ, որ այդ երկու կուսակցությունները հավաքել էին շուրջ, միասին շուրջ 13% ընտրողների ձայների եւ այդ ընտրողները ամենայն հավանականությամբ ցանկանում էին իրենց կարծիքը ներկայացնել խորհրդարանում։ Դուք ինչպես եք գնահատում, ընտրողները հիասթափեցրին այդ կուսակցությունները։ Ես կարծում եմ լավագույն հասցեատերը այս հարցի հենց իրենք ընտրողներն են, եւ այդ պատասխանը կլինի հաջորդ ընտրություններին։
Շնորհակալություն։ Ես չնայած ունեմ ենթադրություն, թե ինչպիսին կլինի այդ պատասխանը։ Կապրենք, կտեսնենք։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը նաև նախաձեռնեց սահմանադրական դատարան դիմելու գործընթաց, որին որ այսօր Լուսավոր Հայաստան կուսակցությունը այնուամենայնիվ չմիացավ։ Ամեն դեպքում դուք ինչպես եք գնահատում այդ գործընթացը, արդյոք դրա քաղաքական արդյունքը կլիներ ինչ որ շոշափելի տարբերություն կտար Հայաստանի համար, Հայաստանի քաղաքական լաշխարհին։ Կարծում եմ գնացքն արդեն գնացել է եւ անկախ նրանից թե այդ գործընթացը ինչ ելքերի կհանգեր, հա դա որևէ ազդեցություն չէր ունենա եւ չէր կարող ունենալ։ Էլեմ ասում, Հայաստանի Հանրապետությունը չի կարող շարունակել ունենալ սահմանադրական դատարան, որը գործում է ընդդեմ պետության եւ ընդդեմ հասարակության։ Սա աքսիոմա է։ Իսկ մնացած այդ մարմնաշարժումները արժեք չունեն։ Լավ, անցնենք սահմանադրական դատարանի արձագանքին։ Հրաշ Թոմասյանը ամաչեց, Ալվինա Գյուլումյանը հայտարարեց, որ իր վրա չի տարածվում եւ նա պատրաստ է դիմել նույնիսկ մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Եթե այդպիսի զարգացումներ տեղի ունենան, ինչ է կարծում, դա Հայաստանի քաղաքական դաշտի վրա ազդեցություն կունենա։ Չեմ կարծում, դա որևէ ազդեցություն կունենա, այլ եմ ասում, այս ընթացքի վրա այլևս որևէ ազդեցություն չի կարող լինել, նույնիսկ տեսականորեն։ Ինչ վերաբերվում է ամաչելուն, ես կարծում եմ պարոն Թովմասյանը այդքանը անկեղծ չէր, նա չի կարող ամաչել, որովհետև նա չամաչեց, երբ անդամագրվեց ՀՀԿ-ին։ Եթե դրանից չի ամաչում, սա ի՞նչն է ամոթ, էլի, հա, ուղղակի զավեշտալի բացատրություն է մեկ, եւ երկրորդն էլ այն ինչով զբաղվել է սահմանադրական դատարանը եւ բոլոր միջոցների մեջ խտրականություն չդնելով ձգտում է շարունակել զբաղվել, երևի ամենաամոթալին դա է։ Այլ ոչ թե այն ինչից փորձում է ամաչել պարոն Թովմասյանը, այնպես որ իսկ ինչ վերաբերվում է նաև այն Եվրոդատարան եւ այլ եւ այլ, դա մարդու իրավունքների խնդիրը եւ Տիկին Գյուլումյանին որևէ մեկը չի կարող արգելել անել այն, ինչ նա ցանկանում է կամ ճիշտ է համարում։ Անդրադառնանք նաև մեկ այլ անդամի, սահմանադրական դատարանի, պարոն Թոխյանը ասաց, որ եղել է պայման, որ նա պետք է պաշտոնավարի մինչև 70 տարեկանը։ Ճիշտն ասած, ես այս պայմանի մեջ, այս արտահայտության մեջ ոչ այնքան իրավական թղթի վրա գրված պայման տեսա, այլ նաև որոշակի ակնարկ եմ տեսնում ներքին պայմանավորվածությունների։ Դուք ինչպիսի մոտեցում ունեք այս հարցում, արդյոք պայման ասելով պարոն Թոխյանը նկատի ուներ նաև այն պայմանավորվածությունները, որոնք որ եղել են մինչև հեղափոխությունը եւ որոնք որ հեղափոխության արդյունքում այլևս ակտուալ չեն։ Ես ավելի հակված եմ ձեր վերջին այդ տարբերակին, դիչ ասեմ, պարոն Թոխյանին մնում է ըմբռնումով մոտենալ իրերի դասավորությանը եւ առաջնորդվել ըստ այդմ։ Կարող ենք ինչ որտեղ ասել, որ պարոն Թոխյանը գուցե հայտարարություն է տալիս, որի որով որ կարող են զբաղվել իրավապահ մարմինները։ Ես տպավորություն չունեմ, որ սա իրավապահ մարմինների զբաղվելու հարց կարող է լինել։ Չնայած դա կարծում եմ իրավապահ մարմիններն իրենք կարող են որոշել արժի սրանով զբաղվել թե ոչ, բայց այնուամենայնիվ պարոն Թոխյանը համենայն դեպս սրանով արտահայտեց իր դժկամությունը, հա, այսպես ասենք, իր սովորական դարձած կարգավիճակին հրաժեշտ տալու հետ կապված, ինչը ինչ որտեղ նաև մարդկային օրենքը բնական եմ համարում, բայց ելեմ ասում, դա որևէ ազդեցություն չի կարող ունենալ։
հասկանալի։ Պարոն Մայրապյան, բացի խորհրդարանական ուժերից բավական մեծ արձագանք ստացավ նաև այս գործընթացը արտախորհրդարանական ուժերի մոտ, տարբեր քաղաքական միավորումներ, հայրենիք կուսակցությունը, հանրապետական կուսակցությունը, հայաղապահական դաշնակցությունը, որոնց բոլորին միավորում է մեկ բան, որ նրանք բոլորը առնչվում են այսպես թե այնպես նախկին իշխանությունների հետ կամ հարում են նախկին իշխանություններին, դատապարտեցին երևույթը և կոչ արեցին համախմբվել ընդդեմ ներկա իշխանության։ Այսպիսի գործընթացի հավանականություն կա արդյոք եւ ուր կտանի դա։ Դե գիտեք ինչ, դա փոթորիկ է մի բարակ ջրում ընդամենը։ Այնտեղ ուժ չկա, այնտեղ կան խմբակներ, հա, որոնք փորձում են մտնոլորտ պխտորել իրենց այսպես կոչված դժգոհություններով, որը որևէ ռեզոնանս չի գտնում հասարակության ջախջախիչ մեծամասնության տրամադրությունների հետ, որը ռեզոնանս չի գտնում պետության առաջընթացի օրակարգի հետ, հա, եւ ընդհանրապես կապ չունի այդ ամեն ինչի հետ։ Էլեմ ասում, սա փոթորիկ է մի բաժակ ջրում։ Հայաստանն ազատ երկիր է եւ յուրաքանչյուր ոք ազատ է դատապարտել կամ ծափահարել այն ամենին, ինչին նա ուզում է, նրանք էլ իրացրել են իրենց իրավունքը։ Այլ հարցը թե դա որքանով է ազդելու կրկնեմ, այս գործընթացն այլևս անկասելի է։ Իսկ եթե այս ձեր նշած փոթորիկին մեկ բաժակ ջրում նաև մասնակցություն ցուցաբերեն Բարգավաճ Հայաստանը, Լուսավոր Հայաստանը, դա կփոխի իրերի դրությունը, թե կարծում եք։ Դա կլինի, ասենք, փոթորիկ երկու բաժակ ջրում կամ երեք բաժակ ջրում, բայց ոչ ավելի։ Այսինքն իշխանություններին ձեռնոց նետելու հավանականություն չեք տեսնում։ Նրանք չունեն այդ հասարակության մեջ, նրանք ընդհանրապես չունեն հնարավոր և չեն էլ կարող ունենալ հնարան, որովհետև այսօր Հայաստանի բարեփոխումների ճանապարհի վրայից մի մեծ քար է, հա, վերցրվում և դրվում կողմ և բացվում է մի ճանապարհ։ Ինչ են ուզում նրանք, նրանք ուզում են կախվել իշխանությունների թևերից, թույլ չտալու այդ ամենը։ Նրանք ուզում են իշխանության անիվների մեջ ինչ-որ ցցեր մտցնել, հա, որ խոչընդոտ են այդ ընթացքին, բայց հասարակությունն էլ պատշաճ վերաբերմունքն է ցույց տալիս այս ամեն։ Հետևաբար մենք տեսնում ենք, որ այս ամենն ուղղակի զուրկ է հասարակական որևէ հենարանից և ապագա չունի այս ամենը, ուղղակի այս աղմուկն էլ որոշ ժամանակից ուղղակի կմոռացվի։ Իսկ ինչ կասեք այդ գործընթացի վրա արտաքին ուժերի ազդեցության վերաբերյալ։ Իհարկե, արտաքին այն ուժերը, այն սուբյեկտները, որոնք ունեն հակառակ հետաքրքրությունները, այն ուժերը, որոնց պետք է վիզը ծուռ Հայաստան, կիսատ պռատ Հայաստան, հա, մեջքը ծռված Հայաստան, բնականաբար նրանք դեմ են այս ընթացքին և նրանք իրենց պլանների իրականացման համար այստեղ կոլաբորացիոնիստների են փնտրելու և հանձինս այդ ձեր նշած ուժերի նրանք, այսպես ասենք, խաղադրույքներ են արել, բայց ես կարծում եմ, սա պարտված խաղադրույք է ի սկզբանե։ Ոչ թե կարծում եմ, ներողություն, վստահ եմ։ Շատ լավ։ Պարոն Մայրապյան, սահմանադրական դատարանի խնդրի հանգուցալուծմամբ այնուամենայնիվ մենք չենք վերացնում շատ ավելի լուրջ խնդիր, որը վերաբերում է դատական համակարգին ընդհանրապես։ Գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում առկա է դեռևս խորհրդային միությունից եկած իրավիճակ, երբ դատական համակարգի նկատմամբ վստահությունը այնքան ցածր է, որ մարդիկ անում են ամեն ինչ ուղակի չհասնելու դատարաններ և խնդիրները դատարանի միջոցով փորձելուց են միայն ծայրահեղ դեպքերում։ Ինչպիսի գործընթացներ եք տեսնում իշխանությունների կողմից, որոնք որ կարող են բերել այս իրավիճակի հանգուցալուծմանը և դատական համակարգի ընդհանուր առմամբ համակարգի լեգիտիմության ավելացմանը։ Ուրեմն մեր պետականության զարգացման այս փուլում ես թիվ 1 խնդիր որպես համարում եմ Հայաստանում բարեփոխումների ընթացքի
անշրջելիության երաշխիքների ձևավորումը։ Սա շատ բարդ process է, շատ պատասխանատու process է, որը պահանջում է ժամանակ, ջանք եւ հետեւողականություն։ Սակայն այս արդյունքին հասնելու համար անհրաժեշտ է առնվազն մի մինիմալ փաթեթ։ Դրա մեջ ես մամուլի հետ իմ շփումների ընթացքում առիթ ունեցել եմ ասելու, պետք է կարկնեմ հետևյալն է։ Դա նախ եւ առաջ մեր հատուկ ծառայությունների բարեփոխումներն են եւ ապակրեականացումը։ Երկրորդը մեր իրավապահ մարմինների բարեփոխումն է եւ ապակրեականացումը։ Եվ երրորդը դատական իշխանության բարեփոխումն է եւ ապակրեականացումը եւ անկախ դատական իշխանության ձևավորումը։ Այս գործընթացները պետք է արվեն միաժամանակ։ Դրա հետ զուգահեռ մի գործընթաց է նաեւ այդ անօրինական ճանապարհով ձեռք բերված գույքի բռնագանձման մասին օրենքը, որը առանց այս իմ նշած ուրեմն քայլերի կարող է մնալ թղթի վրա։ Այս ամենը համալիրով այսպես կձևավորի ուրեմն այդ բարեփոխումների եւ ժողովրդավարեցման գործընթացի անշրջելիության երաշխիքների այն մինիմալ փաթեթը, որը ուղղակի կենսական անհրաժեշտություն է, կենաց մահու հարց է Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի հասարակության համար։ Հա, եւ մեր արժեքները, մեր ժողովրդավարությունը, մեր ապրելակերպը, եթե կուզեք, հա, հենց ապագայում էլ կարող են հենվել հենց այս ամենի վրա, եւ այդ ապագան կախված է հենց այս քայլերի հաջողությունից։ Այնպես որ ոչ միայն իշխանության, այլև քաղաքական դաշտի թիվ 1 անելիքն է, հրամայականն է, եթե կուզեք, այս ամեն ինչում։ Քաղաքական դաշտ ասելով, ես իհարկե նկատի չունեմ այդ քաղաքական դաշտում տեղ զբաղեցրած այն քաղաքական աղբի, որը դեռ կա նախկինից, հա, դեռ անցյալից մնացած, այն կամ այն թեփը, որը մնացել է, հա։ Ներկայումս մենք նաև եւս մի շրջափուլ է հիմա, դա մեծ քաղաքական աղբահանությունն է, հա, որը դեռ այսպես ասենք իր ավարտին չի հասել, դեռ ընթացքում է, եւ դա էլ չափազանց կարեւոր է հայկական քաղաքականությունն առողջացնելու տեսակետից։ Տեսեք, դուք նշեցիք անկախ դատական համակարգի կարևորությունը, իմ կարծիքով դրան հասնելու լավագույն միջոցը վեթինգի իրականացումն է եւ նախկին համակարգի հետ դատավորների կապերի բացահայտումը։ Դուք ինչպես եք տեսնում այդ գործընթացը։ Նախև առաջ բացեք այսօրվա գործող դատավորների կենսագրությունը եւ դուք կտեսնեք, թե նրանք ում հետ են կապված։ Բացեք նրանց քննած գործերը եւ ընդունած վճիռները եւ կերևա, թե նրանք ինչով են զբաղված եղել։ Ուղղակի Հայաստանի մասին, Հայաստանի հետ կապված եվրոպական մարդու իրավունքների եվրոպական դատարանի դատավճիռները նաեւ կապված դատական որոշումների հետ, եւ տեսեք, որ դատավորներն են կանգնած ամեն ինչից, եւ այդ աղբը պետք է հանվի մեր դատական համակարգից։ Սրա անունը կդնեք վեթինգ, ինչ ուզում եք կդնեք, բայց այս մարդիկ պետք է դուրս բերվեն այդ բազկաթոռներից, նրանց ձեռքից պետք է վերցվի կնիքը եւ մուրճը, հա, այդ պատմուճանների մեջից նրանք պետք է դուրս բերվեն, հա, եւ ուղարկվեն իրենց տները, զբաղվեն իրենց կենցաղով, իրենց առօրյա գործերով, եւ մեզ պետք է դատարան, որին մենք վստահում ենք։ Մենք վստահում ենք մեր դատարանին, իհարկե ոչ, զրոյ է այդ վստահության մակարդակ։ Պարզ է, հուսանք մեր իշխանությունների ջանքերը կփսակվեն հաջողությամբ եւ մենք կունենանք իրապես անկախ դատարան։ Հուսանք։ Շնորհակալություն ես հյուրակալում, պարոն Մեհրապյան, հիշեցնեմ, մեր հյուրն էր անուն Հանրապետության նախաձեռնության անդամ, քաղաքական վերլուծաբան Ռուբեն Մեհրապյանը, կհանդիպենք։